այսինքն Ագոսի համար միշտ այդպես եղավ է սահմանը պետք է փացվի այսինքն մեզ համար հույս է Տիվանակիտական հարաբերությունները կազմվին եւ այլն մենք միշտ ասորքով ասկարձիկով եղազինք եւ մեզ համար հույս էր պրոտոկոլներ ըստ Թուրքիայի շատ հագասիզություն եղավ եւ այլն բայց մենք այդպես չենք խոսել որ դեմ մենք հավատանք որ աս երկու ժողովուրդները քովկովի քալով իրար ջանչնելով խաղաղ աբականով իջե ըստեղ զմիասը բայց ճշմարտաբար Թուրքիան իր թիրքը փոխեց գարդեկտի Davutoğlu եւ Güli ընդրած մեկ ճամփանդար բայց Erdoğan-ի միջամտեց եւ այդ ճամփան փակելով ինքը ուրիշ ճամփա մտունեց եւ Davutoğlu-ին եւ Güli-ին ցայնն դդրեց եղածը այս է եւ Հայաստանի հոս ավելի Հայաստանի որոշումը ավելի երկրորդական է հա որովհետեւ Թուրքիան դբարդացի ավելի ուժեղը Թուրքիան իրականությունը այս եւ ինչրավ Արցախի հարցին գավեց Էրդողանը աս հարցի լուծումը եւ հույս ունիմ որ առանց Արցախի հարցի մեջ լուծման ճամփա մկոնի մտչմած աս սահմանը դժվար գտածի որովհետեւ Էրդողանը իր անց քաղաքական ուժը դվավ հատ գիծին վրա եւ դժվար է եթե համեմատեք Սարկոզի եւ Հոլանդի հայերի նկատմամբ վերաբերմունքը հատկապես հայերը Սարկոզի եւ Հոլանդի նկատմամբ այստեղ փոխարեն ինչ վերաբերմունքն է եւ ինչ ակնկալիքներ ունեն նոր նախագահից օրինագծի հետ կապված պետք է սպասենք ըստիս այսինքն ինչպես Օբամայի օրինակով Օբաման երբ որ նախագահ չէր դարբեր բաներ լսել հիմա դարբեր բաներ չիլք մը ֆրնացե հոլանդի ծերինս հայերը ամառը ավելի ծրագան գտեստրի բայց ինչ փիդոլլա անի գա աս վեց ամիսը ավանապելի ուսնենք ես իմ գարձիկով ֆրանսական բեդությունը այսինքն մենքոս խորը բեդությունը ասենք ած դիպստեյ գորիզը պետական գորիզը Թուրքիա շատ կարևորություն ունի եւ շատ ճուզեր հարաբերությունը բադանա որովհետեւ արևդուրգա հակիմ պանգան զինվորական դարձնո պայմանագիրներ կան Թուրքիանն ուսում է դարձնել զենքեր դառնա եւ այլն եւ այլն կարևոր անոնց համար այսին պետական մարտոս համար այդ է եւ հավարապար ես այդպես կնեսեմ Հոլանդն է քանի մամսվա մեջ ադեղությունները միտեսքը ստանա եւ անոր համեմատ ուրիշ քաղաքականությունը միտանդրա ես այդ այսպիսի արդակին խորձոց մտքով այսինքն այս Տիվանակիտական մտքով շատ բան չեմ սպասել Ֆրանսիայից եւ կամ Ամերիկայից։ Իսկ Թուրքիայի ակնկալիքը որն ավելի շատ նոր նախագահից ֆիզիկական։ Թուրքիան ավելի ծրագան գտեսնե, որովհետեւ Սարկոզին շատ ժխտական գետված ուներ Թուրքիա հանդեպ, մանավանդ Եվրոխորհրդի անդամակցության հարցով։ Սա Հոլանդը ավելի բան է, մեղմ է, բայց անագրնա փոխվի հայտնի չէ Թուրքիան գսպասեն գրում այսինքն անոն կմիջնային ինչ պիտոլա Հոլանդի ինչ պիտոնե դերևս հիմա անոնց անոր վրա ասեցությունը ստեղծելու չանկերուն արդեն մտած են բայց ես այդ համոզումը ունեմ ընդհանուր առմամբ որ Ֆրանսան չուզեր Թուրքիան գործուցնել եւ Ամերիկան չուզեր Թուրքիան գործուցնել